Մարտի 26-ն է, Արմավիրի մարզ տարոնիկ բնակավայրում ենք, որտեղ ժողովուրդը դարձյալ արդարացիորեն պահանջում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանից, որպեսզի ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամը վերջապես այս մոտ 800 մետրից 1 կիլոմետր անց ճանապարհահատվածում կատարեն կապիտալ հիմնանորոգման աշխատանքներ։ Դեռ օրեր առաջ էին տարոնիկ համայնքի հազարավոր բնակիչներ հավաքվել, նույնիսկ սպառնում էին փակել ճանապարհը, Արմավիր-Երևան գլխավոր ճանապարհը, սակայն չդիմեցին այդ ծայրահեղ քայլին, ասելով, որ մենք հավատում ենք, որ հաստատ կառավարությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այս ճանապարհը կհիմնանորոգեն։ Ճանապարհ հիմա տեսնում եք ամբողջովին փոսերեն, անձրևին ցեղ, ծմերը սառած, նույնիսկ շտապ օգնությունը չի կարողանում ժամանակին հասնի Գուժարուի տուն, եւ այս ճանապարհը մոտ 30 տարի է անբարեկարգ վիճակում է։ Այսօր արդեն գյուղացիները նշում են, որ մեր համբերության բաժակը լցվել է, ուզում ենք կտրուկ միջոցների դիմենք այս պահին տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարությունից են կարծես թե եկել ճանապարհային դեպարտամենտից, բայց դեռ բնակիչները հույս չունեն, որ իրենց խոսքը կկատարեն։ Նույնիսկ կատակում են, ասում են հերթական լապշան են կախելու, ընկեր մի քիչ արագ գնա, հերթական լապշան են կախելու բնակիչների ականջներից, ոչ մի բան չեն անելու։ Դրա համար էլ հենց այսօր տրամադրված են, որպեսզի փակեն, պարալիզացնեն ամբողջ Արմավիր-Երևան գլխավոր ճանապարհը։ Հիմա տեսնում եք ինչ վիճակ է, ողջ գյուղը մի մարդու նման կանգնել է եւ արդարացիորեն պահանջում են, ասում են մենք էլ ենք ուզում որակյալ նամանավանդ գյուղի բնակչության 90%-ը վճարումները կատարում է գույքահարկի վճարումներ մարդիկ կատարում են, բայց ամեն օր ավտոները տանում են արհեստավորների մոտ։